Համ ասում են ժողովրդավարություն, համ չեն համակերպվում ժողովրդավարության գործիքակազմի հետ։ Այո, այո։ Ասում են Վարտան Ղուկասյանը չի ընտրվել։ Բանը Վարտան Ղուկասյանին օրինակ ընտրել է, չգիտեմ, Մարտուն Գրիգորյանը կամ ընտրել է Ռուբեն Մխիթարյանը կամ ի դեպ այստեղ շատ կարևոր բան է, ասում են իրենք խաբել են իրենց ընտրողներին։ Խաբել են իրենց ընտրողներին։ Երբ որ իմ առաջին իսկ վիդեոյի մեջ օրինակ ես ասում եմ, որ եթե իմ ձայները չի բավարարելու, որ ես դառնամ Գյումրիի քաղաքապետ, ապա ես իմ համար հաջողություն եմ համարելու այն, եթե Գյումրին չունենա ՔՊՀ-ական քաղաքապետ։ Հիմա ըստ այդմ այս նորից այն հին պատմություններին չանդրադառնանք, ինչ է անում Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ինքը փորձում է անդադար սիտուացիան լարել, տեսել եք, նորից հարձակվել են Մարտուն Գրիգորյանի վրա։ Ազգային ժողովում մատնանշում են իրեն, ինչ որ բաներ են, արգումենտներ են փորձում առաջի պլան բերել ու այստեղ